Հայաստանի էլեկտրակայան ցանցեր փակbaşıն դիտական ընկերության ԴԲԹ մասնաճյուղում կենտրոնական դիսպետչերական ծառայությունի ծառայության ժամում 8 հազանգեր ստացվել։ Վանաձոր 110-ը 35-10 կիլովolt-ի ենթակայանում են վթար է գրանցվել։ Վթարի հետևանքով հոսանքազրկվել են 600 բնակչությամբ լեռնապատ համայնքը եւ ենթակայանից ծնող 3500 բնակչությամբ հատված։ Ընկերության տնօրինության աճումամբ ստեղծվել է շտաբ, որի ղեկավարը ԴԲԹ մասնաճյուղի գլխավոր ճարտարագետ Վիտալի Կամբուլյանն է։ Հավաքել են շտաբի շողով ու տվելա բոլոր հանձնարարականները շտաբը վթարը վերացնելու համար։ Ստեղծվել են հետա խուզական խումբ, ովքեր դուրս են գալու դեպքի վայր ու արդեն մենք հստակ պատկերացում կունենանք ինչ պիտի անենք վթարը վերացնելու համար։ Վթարի առաջացման պատճառները եղանակային ամبارի նստ պայմաններն էին։ 18 դրամ վթարավերականգնման աշխատանքները պետք է կազմակերպեն շատ արագ։ Վիտալի Կամբուլյանի հավաստմամբ իրենք պատրաստ են դիմակայելու ցանկացած վթարի, եւ տեխնիկապես եւ աշխատուժով։ 40 ռուբլեով անթասկամ ունենք պահոստային գիծ եւ հոս, բացի լեռնապատ համայքից Վանաձոր քաղաքի բնակչությանը ապահովելու ենք էլեկտրոէներգիայով։ Մենք մեծ վճարបាន վթարներ չենք ունեցել ու կլիմայական պայմանները մեր մոտ հիմնականում քամին է, ձնից առաջ միշտ քամի է լինում ու այդ քամո պատճառով ասենք 8 այն գծեր ունեն հիմնականում անջատում։ Թեև այս աստիճանի վթարը վերականգնելու համար մասնակիցներից կպահանջվի 4-ից 5 ժամից ոչ ոք պակաս, սակայն այդքան ժամ բնակցությանը հոսանք հաշգելու միտք էլ ցանցի աշխատակիցները չունեն։ Բնակցությանը հոսանք կմտա կարվի པահոստային միջոցներից։ Վթարի աշխատակիցների ուժերով վերածված է սակայն պետք է նշենք որ այս անգամ савоч թե իրական վթար այլ պայմանական վարժություններ որ նպատակուն էր բարձելու աշխատակազմի վթարներին դիմակայելու ներուժն ու արագ արձագանքելու ունակությունները Դիանա เปչենյովսկայա կամոզատուրյան Լոռի հերուստանկերություն